Մոնիտորինգն իրականացվել է 2018 թվականի մայիս-հունիս ամիսների ընթացքում, և դպրոցները ու մանկապարտեզները ընտրվել են պատահականության սկզբունքով։ Իհարկե նաև մենք իրականացրել ենք թե մանկապարտեզներում կրթության նախադպրոցական կրթության կազմակերպման օրենսդրության ուսումնասիրություն, թե պրակտիկայի նաև դպրոցներում, և արդյունքում արձանագրված խնդիրները ես ժամանակ չկորցնելու համար անցնեմ դրանք։ Պետք է ասեմ, որ վիճակը մտահոգիչ է, անընդունելի է, և սանիտարահիգենիկ վիճակը։ Ես այս բոլոր այս զեկույցը նախապատրաստելուց և հրապարակելուց առաջ ուղարկել եմ հարցադրումներ տարածքային կառավարման նախարարին, Երևանի քաղաքապետին և կրթության և գիտության նախարարին, մենք ստացել ենք մեր գործընկերներից տեղեկություններ անհրաժեշտ, այս միջև հրապարակել են, նաև ունեցել են քննարկում կրթության և գիտության նախարարի հետ, մենք պայմանավորվածություն ունենք, որ կառավարությունը այս զեկույցում տեղ գտած խնդիրները պարտադիր հիմք է ընդունելու և նաև քայլեր են ձեռնարկվելու, որպեսզի լուծվեն դրանք, որովհետև այն, ինչ մենք արձանագրել ենք մեր երեխաների լավագույն շահի իրավունքների ապահովման տեսանկյունից, անընդունելի է պարզապես։ Նախ արձանագրվել են բազմատիպ դեպքեր, երբ շենքի ներսում առկա չեն սանհանգույցներ, դրսում պարզապես տեղակայված են դրսում։ Եղել են անթույլատրելի դեպքեր, երբ սանհանգույցներում զուգարանակոնքերը տեղադրված չեն եղել փակ խցիկներում և առանձնացված չեն միջնորմերով, դրանք բազմատիպ են, այսինքն աղջիկ տղա, երեխաները ստիպված են օգտվել, ընդ որում շատ տեղերում դրանք ասիական տիպի են և առանց զուգարանակոնքերի նույնիսկ։ Դպրոցների 86% դեպքերում բացակայում է տաք ջրամատակարարումը, իսկ մանկապարտեզների միայն 44%-ի սանհանգույցներն են ապահոված տաք ջրամատակարարումը։ Նաև իհարկե լուրջ խնդիր է մաքրության պակասը, սանիտարահիգենիկ այդ առումով վիճակը, և բազմաթիվ են դեպքերը, երբ մեր կարծիքով, որտեղ մեզ հետ աշխատել են նաև բժշկական անձնակազմ, բազմաթիվ են դեպքերը, երբ շատ ռիսկային է վիճակը երեխաներին վարակիչ հիվանդություններով վարակելու տեսանկյունից։ 121 դպրոցից միայն 8-ում, իսկ 80 մանկապարտեզներից միայն 2-ում են, որ սանհանգույցներն են հարմարեցված են հաշմանդամություն ունեցող երեխաներին։ Դպրոցում աշակերտները ջուրը խմում են հիմնականում ծորակներից, ձեռքերով կամ ընդհանուր բաժակով, սա նույնպես խնդիր է, ինչը իհարկե հիվանդությունների և վարակի տարածման մեծագույն ռիսկ է, սա դեպքերի 61%-ում է։ Որոշ դպրոցներում առկա չի եղել անձնակազմի համար առանձնացված սանհանգույց։ Դպրոցների սանհանգույցները և սարքավորումները ապահովված չեն ճնշող մեծամասնությամբ օճառով ընդհանրապես։ Դպրոցների սանհանգույցները ապահովված չեն զուգահանի թղթով 76% դեպքերով, ձեռքերի չորացման համար հատուկ էլեկտրական սարքեր բացառիկ դեպքերում ենք մենք հայտնել, կամ սրբիչներով, որ այսպես սրբիչներ առկա լինեն, շատ քիչ դեպքերում են դրանք արձանագրվել։ Դպրոցների շենքերի յուրաքանչյուր հարկում ըստ սեռերի առանձնացված սանհանգույցները բացակայում են։ Առաջին 4 դասարանների համար առանձին սանհանգույցներ նախատեսված չեն, սա 38% դեպքերում։ Մի շարք դեպքերում, թեկուզև դպրոցի յուրաքանչյուր հարկում առանձին տղաների և աղջիկների համար առանձնացված սանհանգույցների առկայությանը, դրանց դռները ընդհանրապես կամ լինում են դեպքեր, որ չեն կողպում, կամ կողպում են, որի արդյունքում էլ երեխան չի կարողանում ընդհանրապես օգտվել այդ տեղից։ Մի շարք դպրոցներում ջուրն անհասանելի է ընդհանրապես, և ծորակների նաև ոչ սարքին լինելու պատճառով կամ ընդհանրապես դրանց բացակայության պատճառով։ Ուսումնասիրության ընթացքում հանդիպել են նաև արձանագրել ենք դեպքեր, երբ ամբողջ դպրոցում առկա է եղել ընդամենը 1 ծորակ։ Գրեթե համատարած երևույթ է, որ մանկապարտեզների սանհանգույցները թեև ապահոված են մանկական զուգարանակոնքով, բայց բացակայում էր դրանց վրայի հիգիենիկ նաև համապատասխան վրադիրները։ Ուսումնական հաստատություններում ջրի և սանիտացիայի հասանելիության վերաբերյալ պարբերական բնույթ կրող վիճակագրություն չի վարվում, այսինքն չկա հստակ այդ առումով տեղեկություններ, թե ինչի մասին է խոսքը։ Անձնակազմը գլխավորապես իրազեկված չէ այն կանոններին, որոնք անհրաժեշտ են երեխաների սանիտարահիգենիկ վիճակը այս պատշաճ վիճակը ապահովելու համար և պաշտպանելու համար։ Խնդրի ցավալի է նաև, մտահոգիչ է նաև այն, որ օրենսդրությամբ ամրագրված չեն շինարարական նորմեր ջրի որակի անընդհատության մատակարարող ջրի ջերմաստիճանի վերաբերյալ։ Իրավական ակտերով ամրագրված չէ իհարկե ջրի պահման եղանակը, այստեղ նույնպես բազմաթիվ խնդիրներ կան։ Մենք ունենք դեպքեր, երբ երեխաները ստիպված օրինակ ցայտաղբյուրից են խմում ջուրը ենթադրին, որտեղ դպրոցում ընդհանրապես բացակայում է ջուր չի գալիս, բայց և դա ձմռանը իհարկե կամ
ամառվա ընթացքում, երբ նաև անջատումներ են լինում, լուրջ խթին է, դրոն դեպքեր ունենք, որ երեխան ընդամենը լվացվելու հնարավորություն չունի ողջ օրվա ընթացքում, պարզապես կարող է բռով ջուրը խմել, ենթադրենք, սա այս բոլոր ուզում եմ լրացում անել, որ այս հետազոտությունները մենք առանձնահատուկ եղանակով ենք կատարել և առանձնազրույցներ ենք ունեցել թե երեխաների հետ առանձին, առանձնազրույցներ ենք ունեցել մանկավարժների հետ, առանձնազրույցներ ենք ունեցել դպրոցների, վարչակազմերի, այսինքն տնօրենների, տնօրինության հետ։ Խնդրահարույց է նաև, որ իհարկե այս պահանջների վերաբերյալ իրազեկման աշխատանքների խիստ պակաս է եղել։ Եվ այս ամբողջը հիմա մենք ցուցադրեմ նաև համապատասխան աղյուսակներով ու լուսանկարներով, նաև երկար իհարկե տարիների ընթացքում այսպես ուշադրության, անուշադրության մատնելու հետևանք է այս ոլորտը, և հիմա դուք լուսանկարներից կարծում նաև ինքներդ կտեսնեք, որ խնդրահարույց է, հատկապես վիճակը այդ առումով զգալի երևում է։ Խնդրեմ, սա այստեղ խոսքը վերաբերում է սանիտարահիգենիկ պարզապես վատ պայմաններին, սա ասենք մեր երեխաները հաճախում են այս դպրոցները, սա դպրոց, սովորական դպրոց և մանկապարտեզ է, այսինքն ոչ հատուկ դպրոց է կամ ինչ-որ հատուկ հաստատություն, փակ և այլը, որ անուշադրությունը պայմանավորվեր դրանով։ Տեսեք, ասիական տիպի զուգարաններ են կամ ասենք սա, հիմա սա ակնհայտ է, որ այստեղ խնդիր է, թե սանիտարահիգենիկ վիճակը, թե ընդհանրապես այս անընդունելի մարդ չի ուզում բար չես գտնում անգամ նկարագրես։ Սա նույնպես։ Հիմա տեսեք, սա օրինակ էլի նորից, միշտ նորմով չանջատված, ոչ մատչելի սանհանգույց է, որ ասենք, եթե այդ դպրոցում օրինակ սովորի հաշմանդամություն ունեցող երեխա, անհասկանալի է նույնիսկ հաշմանդամություն չունեցող երեխան, փոքր տարիքի երեխան շատ վտանգավոր է վարնական վնասված ստանալու տեսանկյունից։ Հիմա օրինակ տեսեք, մենք ունենք նաև այսպիսի հետազոտություններ արած, 121 դպրոցի զուգահեռակոնքերի և մյուս արգավորումների սարքին վիճակում գտնվելու տոկոսային հարաբերակցությունն է ըստ մարզերի և Երևան քաղաքի։ Հիմա տեսեք, որ մեծագույն մասում սարքավորումները սարքին չեն և հետևաբար սա ուղիղ ազդում է սանիտարահիգենիկ վիճակի վրա, ընդ որում խնդրահարույց է եղել նաև հոտը, որ շատ տհաճ հոտը, նաև որ երեխաները ստիպված են ասենք այդ դա կրել, այսպես ասած։ Եվ ըստ մարզերի, որքան էլ որ հետարքիրը նաև այն է, որ մենք ունենք սարքին, օրինակ Արմավիրի մարզը, օրինակ Շիրակի մարզը, օրինակ Վայոց ձորի մարզը, սրանք առավել խնդրահարույց վայրերն են, մարզերն են այս սարքավորումների հետ կապված։ Սա նորից էլի անսարք այս զուգահեռակոնքերն են, որոնք գյուղական դպրոցների 45% դեպքերում զուգահեռակոնքերը կամ մյուս սարքերը չեն գործել ընդհանրապես։ Սա արձանագրել ենք դեպքեր, երբ լուսամուտները ընդհանրապես ցանցապատված տեսեք չեն եղել և նույն լույսի թափանցելիության, բնական լույսի թափանցելիության ակնհայտ պրոբլեմ կա և սա լուրջ խնդիր է։ Տեսեք, օրինակ այս հաջորդը միջնորմով չանջատված զուգարան է, հիմա սա այստեղից օգտվում են ասենք աղջիկ, տղա, ընդ որում դեպքեր կան, որ մանկավարժները նաև, որովհետև առանձնացված չէ, հիմա տեսեք, սա նորից էլի միջնորմով չանջատված զուգարանակոնքի օրինակ է։ Սա ունենք դպրոցներ և մանկապարտեզներ, հատկապես գյուղական ու իհարկե գյուղական բնակավայրերում, որտեղ զուգարանը, ասենք կամ ենթադրենք այդ լվացվելու համար նախատեսված վայրը, գտնվում է դպրոցի բակում, դպրոցի շենքից դուրս, հիմա սա դրանցից մեկն է, սա կոչվում է սանհանգույց։ Սա այդ դրսում գտնվող սանհանգույցն է, հիմա տեսեք ասենք, սրանք այդ կոնկրետ սա մուտքը, տեսնում եք, հիմա մենք այստեղ հետազոտություն ենք եվ արել և տեսեք, 121 զուգարանների հեղուկ օճառի ապահովվածության տոկոսային հարաբերակցությունը ըստ մարզերի և Երևանի, տեսեք մենք դեպքեր ունենք, որ ընդհանրապես 0% ապահովվածություն կա, այսինքն այն դպրոցներն ու մանկապարտեզները, որոնք մենք մոնիտորինգ ենք ենթարկել, եթե դրան ավելացնում ենք նաև, որ ծորակ
չկա, ասենք, լվացվելու հնարավորություն չկա դպրոցի ներսում հենց, այլ երեխաները ստիպված կամ դրսում կամ ցահտախյուրի ջրով են ենթադրենք փորձում լվացնել ձեռքերը, ապա պարզա, որ երեխաները նույնիսկ չեն էլ դա օգտվի դրանից, այսպես ասեմ։ Գրեթե բացակայում են էլեկտրական սարքերով կահավորված, տեսեք, սա արդեն դրական օրինակ է, օրինակ, որ էլեկտրական սարքով կահավորված սանհանգույցի հետ մենք գործ ունենք, սա գրեթե բացառիկ դեպքեր են, շատ քիչ է ամեն դեպքում, որ մենք ունենք։